Ռուբիկ Աղազարյանը այս կոնտեքստում առաջարկում էր մի տող ավելացնել ուղղակի եւ չհանել, որքան էլ սահմանափակ։ Ինչ անել։ Մի տող ավելացվի, ասում է, եւ հռչակագիրը չհանվի, այլ ասի, որ մենք պահանջներ չունենք հարևաններից։ Հովիկ Աղազարյանի հետ կապված առիթ չի եղել խոսելու։ Ես իրան չեմ մեկնաբանի, որովհետև ինքը քաղաքական պարկեշտության, գործընկերության բոլոր չափերը անցավ այս ընթացքում, նաև իր գործընկեր Ասլանյանը, եւ ես չեմ պատրաստվում իրեն մեկնաբանել։ Դրա համար հրապարակվեց այն տեսանյութը ՀԱԿ վարչության նիստից։ Ինչ տեսանյութ։ Վերջին օրերին Որ Նիկոլ Փաշինյանը հարցնում է։ Դա վարչության նիստի, ուրեմն ձայնագրությունն է եղել եւ հրապարակում։ Խոպակով չի հրապարակվել ինչ-որ անհայտ հարթակով։ Պաշտոնականով հրապարակվել, կասեք ինչու է պաշտոնականով հրապարակվել, չպաշտոնականով։ Հիմա երբ որ լրատվամիջոցների հետ աշխատանք չի լինում, ասում են չեք աշխատում, երբ որ աշխատում ենք, ասում եք աշխատում ենք։ Նպատակը այն է, որ այն քաղաքական հայտարարությունները, որը անում էր երբեմնի մեր նախկին գործընկերը, դրան ցույց տալ, թե ինքը ինչ դիրքորոշումներ է ունեցել մինչև այդ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։